Երևան Սիթիի միանգամից երեք մասնաճյուղ է բացվել Գյումրիում։ Երևան Սիթիի ընդհանուր թվով 50-րդ մասնաճյուղը բացվեց Գյումրու Պարույր Սևակ 11.6 հասցեում։ Բացին, բացին, 53-րդ Սիթին բացին։ Շուրջ 300 աշխատակիցներ ունի Գյումրիում Երևան Սիթին։ Նպատակներ կան նաև ընդլայնվել Շիրակի մարզի այլ համայնքներում, նշում է Երևան Սիթի ՍՊԸ գործադիր տնօրեն Վարդան Ֆարմանյանը։ Այս պահին այս երեքն է, դե մեկ հատ էլ ունենք չորս, բայց ինձ թվում է կզարգացնենք Շիրակի մարզում, ասենք Արթիկ քաղաքում եւ այլն, ոչ միայն այստեղ։ Փորձում ենք ամեն ինչ անել, որպեսզի գյումրեցիների համար լավ սպասարկում ունենանք եւ լավ ծառայություններ մատուցենք։ Ստեղծել ենք այս պահին մոտ 300 աշխատատեղ, էլի թափուր տեղեր ունենք։ Երկհարկանի խանութ-սրահում հասանելի են սննդի ու տնտեսական ապրանքների ամենամեծ տեսականին գնային ճկուն քաղաքականությամբ։ Բնակիչների կողմից կան ոգևորություն, որ ավելի լավ, ավելի հարմար իրանց համար թե շարժը, թե դասավորվածությունը, թե ամեն ինչը խանութի հաճախորդին հարմար է։ Հաջորդ մասնաճյուղը Մուսալյան 76.2 հասցեում է, որը Գյումրի այցելող հյուրերի ու հարակից բնակավայրերի բնակիչների համար ամենամոտն է։ Միջազգային չափանիշներին համապատասխան տաղավարներով կահավորված, հարմարավետ, լուսավոր, միշտ լայն եւ թարմ ապրանքատեսականով մասնաճյուղերը արդեն իսկ հասանելի են բոլոր գյումրեցիների համար։ Աշխատակիցները նախքան աշխատանքի անցնելը բնականաբար անցել են փորձաշրջան, թրեյնինգներ, վերապատրաստումները եղել է եւ գանձապահների առանձին մասնագիտական մասով եւ հիգիենա սպասարկում, գրեթե բոլոր թրեյնինգները, ինչ որ նախատեսված է սպասարկման ոլորտի համար, մեր բոլոր աշխատակիցները դա անցել են։ Սպասարկումը շատ նորմալ, հաճելի, բարեհամբույր աշխատողներ են աշխատողները։ Շատ հաճելի սպասարկում է, նորմալ գներ։ Երևան Սիթին հոգում է հաճախորդների ամենօրյա խնդիրները։ Նորաբաց երրորդ սրահը Գյումրու Հաղթանակի 56 հասցեում է։ Միջազգային չափանիշներին համապատասխան խանութների ցանցը սրահների մեծությամբ, ապրանքատեսականու ճիշտ ընտրությամբ ու որակյալ սպասարկումով առանձնանում է։ Մենք աշխատում ենք մեր հաճախորդներին մատուցել բարձր որակի ծառայություններ, խիստ հետևում ենք գնային քաղաքականությանը, տեսականու բազմազանությանը, ունենք բազում տեսականիներ, թե հայրենական արտադրության, թե ներկրված, ասենք, Ռուսաստանի Դաշնությունից, Եվրոպայից։ Համապատասխանում ենք միջազգային չափանիշներին սրաների չափերով, կահավորվածությամբ, լուսավորվածությամբ, տեսականու ճիշտ եւ գրագետ ընտրությամբ եւ ներկայացմամբ։ Ընդհանուր հաշվով 4 մասնաճյուղ ունի Երևան Սիթին Գյումրիում։ Մեծ ու լուսավոր սրահներում բնակիչները կատարում են ամբողջական գնումներ, անմասն չմնալով Երևան Սիթիի զեղչերից ու նվերներից։ Աստղիկ Խաչատրյան, Խան Հովհաննիսյան, Հայկ Կապրելյան այսօր։